Հայաստանի քաղաքացիների համար մուտքի արգելքի չեղարկում եւ գազի համընդհանուր շուկայի ստեղծում վարչապետ Փաշինյանը մասնակցել է Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին։ Երիտասարդական գաղափարախոսության փառաբանում հայկական կողմը դատապարտել է Էրդողանի Բաքվում արած հայտարարությունները։ Էրդողանը փորձում է շարունակել Ենվերի պան-թուրքիստական ծրագրերը թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի դիտարկումները։ Պաշտոնական Թերանի կոշտարձագանքը Իրանում Թուրքիայի դեսպանին հրավիրել են արտաքին գործերի նախարարություն բացատրություն տալու։ Արցախը վերադարձել ևս 569 մարդ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովի հերթական չեպազրույցը։ Պոլոնողական աշխատանքներ Ֆիզուլիի և Ջաբրայլի ուղություններում աշխատանքներին մասնակցում են նաև անհետ կորած զինծառայողների հարազատները։ Ինչ քայլեր է իրականացնում հայկական կողմը Ադրբեջանում գերության մեջ գտնվող զինծառայողներին ու քաղաքացիներին հետ վերադարձնելու ուղղությամբ Արամ Աբրահամյանի զրույցը Արտակ Բեգլարյանի հետ։ Փակվել են Երևանի մի շարք փողոցներ կան բերման ենթարկվածներ, անհնազանդության ակցիաների մասնակիցների պահանջը նույնն է կառավարության և վարչապետի հրաժարական։ Շիրակի մարզի մի շարք համայնքների բնակիչներ իրենց աջակցությունն են հայտնել վարչապետին, ակցիայի մասնակիցները հորդորել են ընդդիմադիրներին սպառնալիքի լեզվով պահանջներ չներկայացնել։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Հայաստանի քաղաքացիների համար մուտքի արգելքի չեղարկում, կանաչ գոտիներ և գազի համընդհանուր շուկայի ստեղծում, այս թեմաների մասին այսօր խոսել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի տարվավերջին նիստում։ Որոշում է կայացվել ԵԱՏՄ-ում դիտորդի կարգավիճ հակտալ Կուբային և Ուզբեկստանին, իսկ Միությունում նախագահությունը Բելարուսից փոխանցվել է Ղազախստանին։ Կորոնավիրուսի դեմ պայքարը Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի այս նիստի գլխավոր առանցքն է։ Հայաստանի շեշտադրումներն էլ առաջին այս թեմային են վերաբերում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ միության ներսում տնտեսությունների մերձեցման և նրանց ինտեգրացման համար անհրաժեշտ միջավայրի ստեղծումը առավելապես կարևորում է հատկապես ճգնաժամի պայմաններում։ Աշխարհագրական հեռավորությունը և միության երկրների հետ ընդհանուր սահմանի բացակայությունը որոշակի դժվարություններ և տնտեսական ծախսեր են ստեղծում Հայաստանի համար։ Բեռնափոխադրումների և ուղևորափոխադրումների անարգել կապերը միության մնացած երկրների հետ մեզ համար ունեն հիմնարար նշանակություն։ Այս ոլորտում սահմանափակումները հատկապես զգայուն են և հետևաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ԵԱՏՄ մի շարք երկրներ մուտքի արգելքների վերացման համար պայմանների ստեղծումն այսօր արդիական նշանակություն ունի։ Ստեղծված պայմաններում տնտեսական գայունության ապահովման շրջանակում կցանկանայի նշել նաև կանաչ միջանցքներ ստեղծելու Հայաստանի նախաձեռնությունը, որն ուղղված է մաքսային ընթացակարգերի պարզեցմանը։ ԵԱՏՄ շրջանակում փոխգործակցության կարևոր առաջնահերթություններից մեկն էլ Հայաստանը համարում է էներգետիկ միասնական քաղաքականության անհրաժեշտությունը։ Մենք հավատարիմ ենք համակարգված էներգետիկ քաղաքականության անհրաժեշտության վերաբերյալ սկզբունքային դիրքորոշմանը։ Մասնավորապես համոզված ենք, որ միության համար գազի ընդհանուր շուկայի ձևավորումը միության ներսում տնտեսական ինտեգրման բաղկացուցիչ մասն է հանդիսանում։ Այդ ուղղությամբ աշխատանքի առաջին փուլի արդյունքները արդեն իսկ հայտնի են, երկրորդը ուղղված է լինելու անհրաժեշտ ենթակառուցվածքների ստեղծմանը։ Կցանկանայի շեշտել երկրորդ փուլի կարևորությունը, որի հիմնական արդյունքը պետք է լինի միության համար ընդհանուր գազի շուկայի ձևավորման համար ենթակառուցվածքային, տեխնոլոգիական և իրավական հիմքերի ստեղծումը։ Այս կապակցությամբ մենք ևս մեկ անգամ համոզմունք ենք հայտնում, որ ԵԱՏՄ ընդհանուր գազի շուկայի վերաբերյալ միջազգային պայմանագրի մշակումն ու ընդունումը կարևոր հանգրվան կդառնա միության գործունեության և ինտեգրացիոն տարածքների զարգացման համար։ Եվրասիական տնտեսական խորհրդի այսօրվա նիստում ուշադրության կենտրոնում նաև միջազգային համագործակցությունն է։ Կուբան ու Ուզբեկստանը դիտորդի կարգավիճակ են ստանում։ Ես առաջարկում եմ դրական որոշում ընդունել Կուբային և Ուզբեկստանին Եվրասիական տնտեսական միությունում դիտորդի կարգավիճակ տալու վերաբերյալ։ Եթե դուք համաձայնեք, ապա հենց հիմա նման որոշում ընդունենք։ Տեսնում եմ, դեմ չեք։ Մենք նրանց դիտորդի կարգավիճակ ենք տալիս, դա իսկապես կարևոր որակյալ քայլ է միության իր իրական ավանդական գործընկերների հետ կապերը ամրապնդելու առումով։ Համագործակցության մեկ այլ ուղղությունն էլ վերաբերում է Սերբիային և Իրանին։
Մենք պետք է որոշում կայացնենք ԵԱՏՄ-ի Սերբիայի հետ ազատ առևտրի գոտու համաձայնագրի աշխատանքները սկսելու վերաբերյալ, ինչպես նաև հստակեցում մտցնենք Իրանի հետ ազատ առևտրի գոտու համաձայնագրի պատրաստման ժամկետների հարցում։ Միջազգային համագործակցությանը զուգահեռ Ռուսաստանի նախագահն էլ շեշտադրում է ԵԱՏՄ շրջանակում ինտեգրացիոն գործընթացների զարգացման կարևորությունը։ Մենք աջակցում ենք ընգյակի կառավարությունների պատրաստած մինչև 2025 թվականը Եվրասիական ինտեգրացիայի զարգացման ռազմավարական ուղղությունների նախագիծը, որը նախանշում է Եվրազեսի շրջանակում ապրանքների, ծառայությունների, կապիտալի, աշխատուժի միասնական շուկայի, ինչպես նաև թվանշային միասնական տարածքի ձևավորման ավարտը։ Նրա խոսքով նպատակն այն է, որ այն նպաստի ԵԱՏՄ անդամ երկրների տնտեսությունների աճին։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի այս տարվա վերջին նիստով ավարտվեց նաև Բելարուսի նախագահության ժամկետը։ 2021 թվականին ԵԱՏՄ մարմիններում կնախագահի Ղազախստանը։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ Հայաստանի վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորգյանը անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի Բաքվում երեք հնչեցրած հայտարարություններին։ Հայաստանի հանդեպ տարածքային նկարտումների վերաբերյալ բարձրաձայնումը լրջագույն կասկածի տակ է դնում Ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղության հաստատման հարցում եւ նպատակաուղված վտանգում է տարածաշրջանային խաղաղությունը եւ անվտանգությունը։ Ադրբեջանի նախագահի այն պնդումները, որ Ադրբեջանը ռազմական ճանապարհով լուծել է Ղարաբաղյան խնդիրը, եւս մեկ անգամ ի ցույց են դնում, թե ով է պատերազմի եւ ուժի կիրառման նախաձեռնողը եւ ով է տարածաշրջանը փորձում տանել հետագա ապակայունացման եւ փորձության ճանապարհով։ Այս հայտարարությունները առավել քան այժմ են դարձնում Արցախահայության ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը որպես Արցախահայության նկատմամբ ադրբեջանական ցեղասպան նոր նկարտումները կանխելու միջոց։ Այս հայտարարությունները հակասում են նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության ոգուն եւ դրույթներին։ Սպառնալիքի դիրքերից հայ ժողովրդի հետ խոսելը դատապարտելի է եւ չի կարող բերել Հարավային Կովկասում տևական կայունության։ Խիստ դատապարտելի է նաեւ հայոց ցեղասպանության ճարտարապետների երիտթուրքական գաղափարախոսների փառաբանումը Թուրքիայի նախագահի կողմից։ Նման դրսևորումները կասկածի տակ են դնում Թուրքիայի հայտարարությունները, այդ թվում տարածաշրջանային խաղաղության և կայունության հաստատմանը նպաստելու պատրաստակամության վերաբերյալ։ Ինչ ենթադրեք ներկայիս Բաքվի զորահանդեսի ժամանակ Ադրբեջանի և Թուրքիայի նախագահների ելույթներում և ինչպես արձագանքել դրանց։ Այս և այլ հարցերի այսօր հանրադարձել թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Բաքվում կայացած զորահանդեսի ժամանակ Իլհամ Ալիևի հայտարարությունը, թե իբր Սյունիքը, Սևանը եւ Երևանը Ադրբեջանի պատմական տարածքներն են, ըստ էության արտահայտում է Ադրբեջանի ղեկավարության ծավալապաշտական նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ասում է Ռուբեն Սաֆրաստյանը։ Թուրքագետի կարծիքով Ադրբեջանի եւ Թուրքիայի նպատակն է ոչ միայն Արցախը գրավել ու Արցախի հայությանը ցեղասպանության ենթարկել, այլև թուլացնել Հայաստանը եւ շարունակել ցեղասպանության քաղաքականությունը։ Այն ինչ որ ասեց Ալիևը, դա բազմիցս նա ասել է, դա ըստ էության ադրբեջանական պաշտոնական պատմագրության տեսակետն է, որը վերջին տասնամյակներում ամեն կերպ տարածվում է Ադրբեջանում, այդ ոգով են դաստիարակվում ադրբեջանցի երեխաները, ոչ բնակչությունն է ենթարկվում այդ պրոպագանդային կեղծ պատմագիտական, եւ երբ որ նման հայտարարություն հնչում է ռազմական շքերթի ժամանակ երկրի ղեկավարի շուրթերից, դա արդեն դառնում է ակնհայտ ծավալապաշտական ագրեսիվ քաղաքականության մասին հայտարարում ամբողջ աշխարհի առջև։ Ինչ վերաբերում է զորահանդեսի ժամանակ Թուրքիայի նախագահի հայտարարություններին, Սաֆրաստյանն այդ ելույթում հատկապես առանձնացնում է Հենվեր Փաշայի անվան հիշատակումը։ Էրդողանի կողմից դա անելն ըստ թուրքագետի մի քանի հանգամանքով է պայմանավորված։ Նախ Հենվերը հայոց ցեղասպանության կազմակերպիչներից էր, բացի այդ երիտթուրքական ղեկավարության շրջանակում եղել է պանթուրքիզմի գաղափարախոսության ամենահետևողական կողմնակիցը։ Այս դեպքում նրա անվան հիշատակումը Սաֆրաստյանի գնահատմամբ նշանակում է, որ Էրդողանը ցույց է տալիս ողջ աշխարհին, որ ինքը լի է վճռականությամբ շարունակելու Ենվերի պանթուրքիստական ծրագրերի իրականացումը։ Մեկ այլ հանգամանք ևս, առաջին համաշխարհային պատերազմի վերջին ամիսներին ըստ էության Ենվերն էր նախաձեռնել թուրքական բանակի ներխուժումը Հարավային Կովկաս եւ Բաքվի գրավումը։ Ի անվանման մեջ կար իսլամական անվանումը, եզրույթը, այսինքն
Erdoğan'a hişatakelov Enver-i anunam, ցույց է տալիս, որ ինքը ունի նաև պանիսլամիստական նկարտումներ. Այնպես որ սա ես կասեի, որ շատ եւ շատ խոսուն հայտարարություններ Էրդողանի կողմից եւ վկայում է այն մասին, որ այն ծավալապաշտական քաղաքականությունը, որ հիմա իրականացնում է Թուրքիան, դա իրականացնում է որոշակի գաղափարական հենքի վրա, որի թվում պատկանում է եւ նեո-օսմանականությունը, եւ պանթյուրքիզմը, եւ պանիսլամիզմը։ Պանախոսի կարծիքով Հայաստանը պետք է շատ վճռական հակահարված տա հայտարարություններին, օգտագործելով պատմական փաստերը, վերհանելով ներկայում Ադրբեջանի եւ Թուրքիայի վտանգավոր ցավալապաշտական ագրեսիվ քաղաքականության բունեությունն ու նպատակները։ Սաֆրաստյանը կարևորում է աշխարհին այնպիսի նյութի տրամադրումը, որը կվկայի այն պատերազմը, որը մղեցին այդ երկու երկրները, դուրս էր պատերազմական բոլոր կանոններից։ Ամեն դեպքում Թուրքագետը կարծում է, Թուրքիան այս պատերազմում իր ոչ բոլոր նպատակներին հասավ, ավելին չհասավ իր մարտավարական գլխավոր նպատակին։ Թուրքագետը հատուկ ընդգծում է մարտավարական, այլ ոչ ռազմավարական, քանի որ ռազմավարական նպատակն այլ է՝ տարածաշրջանը իր ազդեցության գոտի դարձնելն ու բացի Արցախից նաև Հայաստանի Հանրապետությանը ծանրագույն հարված հասցնելը, իսկ մարտավարական նպատակն էր Արցախի սահմանների ողջ երկայնքով ռուսական խաղաղապահ ուժերի հետ տեղակայել իրենց խաղաղապահ ուժերը։ Ռուսաստանը դա թույլ չտվեց։ Կարծես թե չի հաջողվում նաև թուրք զինյալների որպես միասնական թուրք-ռուսական մոնիտորինգի կենտրոնի անդամներ Արցախի տարածք մուտք գործելու հնարավորություն տալը, մոնիտորինգ անելու պատրվակով, ասում է Սաֆրաստյանը, ընդգծելով մյուս կողմից, սակայն թեկուզ տարածքով եւ հնարավորություններով սահմանափակված, թուրքերը հնարավորություն ստացան ռուսների հետ համատեղ մոնիտորինգային կենտրոնի մաս կազմելու։ Կարևոր է, որտեղ առաջին անգամ, այսպես ասած, օրինական ձևով նրանք իրավունք ստացան Հարավային Կովկասում որոշակի գործողություններ իրականացնել կապված մոնիտորինգի հետ, այսինքն եթե ընդհանուր վերցնենք, կապված ռազմական ոլորտի հետ։ Սա մեկ, եւ երկրորդը իհարկե դա Ադրբեջանի վրա Թուրքիայի ազդեցության կտրուկաչն է եւ Ադրբեջանի ինքնուրույնության կորուստն է զգալի չափով իոկուտ Թուրքիայի։ Ռումեն Սաֆրաստյանը Թուրքիայի համար բարենպաստ եւս մեկ հանգամանք ընդգծեց. այդ երկիրը հնարավորություն է ստանում իր զինված ուժերը տեղակայել Ադրբեջանում որպես Ադրբեջանի խնդրանքի բավարարում։ Թուրքագետի կանխատեսմամբ մոտ ապագայում Թուրքիան արդեն կօրինականացնի իր ռազմական բազան Նախիջևանում եւ կսկսի նաեւ բուն Ադրբեջանի տարածքում տարբեր ռազմական կենտրոններ կառուցել, չի բացառվում նաեւ, որ որոշակի հնարավորություն կստեղծի իր համար մոտենալու Կասպի ծովի ափերին։ Այսինքն, ըստ Սաֆրաստյանի, Թուրքիան դեռ շատ, այսպես ասած, անելիքներ ունի և հնարավորություն է ստացել դրանք իրագործելու։ Այս ամենի զուգահեռ մեր տարածաշրջանում միջազգային խոշոր խաղացողների միջև լուրջ մրցակցություն արևելագիտության ինստիտուտի տնօրենը չի տեսնում։ Փոխարենն ընդգծում է տարածաշրջանում Ռուսաստանի ազդեցության ուժեղացումը Հարավային Կովկասում խաղաղապահների արդեն երկրորդ երկրում տեղակայմամբ։ Պետք է անպայման մենք նշենք ռուսական դիվանագիտության այն այսպես բավական նուրբ գործողությունները, որոնք միաժամանակ լուծում էին եւ հումանիտար խնդիրներ, եւ միաժամանակ պաշտպանում էին Ռուսաստանի շահերը, անվտանգությունը մեր տարածաշրջանում։ Այո, դա շատ կարեւոր է, բայց մյուս խոշոր խաղացողները ցույց տվեցին իրենց գործողություններով կամ գործողությունների համարյա բացակայությամբ, որ նրանք այս պահին շահագրգռվածություն շատ թե քիչ լուրջ մեր տարածաշրջանում չունեն։ Եթե ավելի մանրամասն, ապա խոշոր խաղացողները համաձայնեցին այն մտքին, որի հետ նրանք տասնամյակներ շարունակ համաձայն են, այն է Հարավային Կովկասը Ռուսաստանի ազդեցության ոլորտում է։ Համաձայնեցին նաև, որ Թուրքիան որոշակի հնարավորություն ստացավ իր ներկայությունն ապահովելու համար։ Ամեն դեպքում Սաֆրաստյանը ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափի հետ հույսեր կապում է, քանի որ այդ ձևաչափը հնարավորություն տվեց տասնամյակներ պահպանել խաղաղությունը։ Թուրքագետի կարծիքով նոր իրողություններում Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ բանակցային գործընթացը պետք է հիմնականում տարվի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման ուղղությամբ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Ազգային ժողովում այսօր ճեպա զրույցներ են, խմբակցությունների ներկայացուցիչներին ուղված հարցերի մեծ մասը վերաբերել է ներքաղաքական զարգացումներին, Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների երեկվա հայտարարություններին։ Ժողովրդի քաղաքական կամքը
ձևավորել միակ ձևը, դրա սահմանումը ըստ էության շատ պարզ կարելի է տեսնել սահմանադրությունում, եւ դրա ձևավորման երկիքը ընտրություններն են։ Ժողովրդի տարբեր մասեր կարող են միաժամանակ տարբեր բաներ պահանջել։ Դա ստուգելու միակ ձևը ընտրություններն է։ Հիշեցնեմ, որ Հայաստանը երկար տարիներ մասնակցում է, օրինակ, մեկ պլատֆորմ նշեմ, Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությանը, որի խորհրդարանական պատվիրակության ղեկավարը ես եմ, այսինքն այդ թեմային մի քիչ տիրապետում, դրա համար եմ ասում, որի համահիմնադիրը Հայաստանը, որը ունի 12 անդամ եւ որտեղ մասնակցում են Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը, Ուկրաինան, Ռուսաստանը եւ բազում այլ երկրներ, այսինքն եթե գլոբալ վերցնենք, Հայաստանը պետք է սեփական շահեր առաջնորդի եւ եթե այդ շահերից բխում է, որ ինչ որ պլատֆորմի մասնակցի, պետք է մասնակցի, եթե չէ, չէ։ Տեսական համարում եք այս իրավիճակում։ Ժամանակը կգա, եթե դրա անհրաժեշտություն լինի քննարկելու, կքննարկենք ու կարծիք արտահայտենք։ Եթե ընտրական օրենսգիրքը մնա այնպես, ինչպես որ կա, մենք կարող ենք վաղը կազմակերպել արտահերթ ընտրություններ։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև քաղաքական կամքը, օրինակ, ընտրությունները չկեղծելը, ընտրակաշարք բաժանողին ձերբակալելը, կալանավորելը, քրեական գործ հարուցելը։ Այս պահին ես կարծում եմ, որ միայն մենք կարող ենք դա անցկացնել, այսինքն թե ինձ հարցում եք ու մեկ վստահում, բացի մեզ ոչ մեկին չենք վստահում, որովհետև մենք, ես գիտեմ, մենք ինչ կարող ենք անել, չգիտեմ ուրիշով ինչ կարող է անել։ Այսօր, երբ այլևս Արցախի տարածքի կորստի 75% կորստից հետո վտանգված են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, մեր այլևս սահմանամերձ դարձած Գեղարքունիքի, Սյունիքի մարզի մի շարք բնակավայրերի եւ նրանց բնակիչների ճակատագրերը, Նիկոլ Փաշինյանը չի կարող հանդիսանալ, շարունակել հանդիսանալ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր։ Բնականաբար, ինչպես արդեն ասացի, պայքարը շարունակվելու է օրենքով թույլատրելի բոլոր հնարավոր եղանակներով։ Իրանում Թուրքիայի դեսպանին հրավիրել են արտաքին գործերի նախարարությունն եւ հայտնել, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ոչ մեկին թույլ չի տա խախտել տարածքային ամբողջականությունը։ Թուրքիայի դեսպանին փոխանցվել է, որ տարածքային ոտնձգությունները եւ կայսերական ռազմատենչ ծավալապաշտության դարաշրջանը վաղուց անցյալում է մնացել։ Այս մասին հաղորդել է Իրանի արտաքին գործերի փոխոսնակ Սայեդ Խաբիձադեհ։ Հիշեցնենք, որ երեկ Բաքվում տեղի ունեցած զորահանդեսի ժամանակ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ակնարկել էր, որ Ադրբեջանը ժամանակին ուժով են կիսել եւ մի մասը մնացել է Արաքս գետից այն կողմ Իրանի տարածքում։ Էրդողանի ուղերձը Թեհրանում շատերն ընկալել են որպես Իրանի տարածքային ամբողջականության դեմ ուղված պանթուրքիստական գաղափարի դրսևորում։ Շարունակենք թողարկումը մի քանի րոպեից։ Որոնողական աշխատանքներ Ֆիզուլիի եւ Ջաբրայելի ուղություններում, աշխատանքներին մասնակցում են նաեւ անհետ կորած զինծառայողների հարազատները։ Ինչ քայլեր է իրականացնում հայկական կողմը Ադրբեջանում գերության մեջ գտնվող զինծառայողներին ու քաղաքացիներին հետ վերադարձնելու ուղղությամբ, Պարամ Աբրահամյանի զրույցը Արտակ Բեգլարյանի հետ։ Փակվել են Երևանի մի շարք փողոցներ կամ բերման ենթարկվածներ, անհնազանդության ակցիաների մասնակիցների պահանջը նույնն է կառավարության և վարչապետի հրաժարական։ Շիրակի մարզի մի շարք համայնքների բնակիչներ իրենց աջակցությունն են հայտնել վարչապետին, ակցիայի մասնակիցները հորդորել են ընդդիմադիրներին սպառնալիքի լեզվով պահանջներ չներկայացնել։ Պաշտպանության նախարար Վաղ Արշակ Հարությունյանը այցելել է զինվորական հոսպիտալ։ Նախարարը շրջել է հոսպիտալի բաժանմունքներում, զրուցել է զինծառայողների հետ, շուտափույթ ապաքինում մաղթել։ Պաշտպանության նախարարը գերատեսչական պարգևներով է պարգևատրել պատերազմում հերոսաբար կռված տղաներին։
8-1 շաբաթ է ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող ռազմական գործողությունների վայրերում որոնողափրկարական աշխատանքներին մասնակցելու թույլտվություն է տրվել նաև անհետ կորած զինծառայողների հարազատներին։ Այս մասին տեղեկացնում են Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Յուրաքանչյուր ուղղությամբ երկու ծնող կարող են միանալ որոնողափրկարական աշխատանքներ իրականացնող ջոկատներին և օգնել նրանց։ Այսօր որոնողափրկարական աշխատանքները իրականացվում հիմնականում Ֆիզուլիի և Ջաբրայիլի ուղություններում։ Նշենք, որ նոյեմբերի 13-ից մինչև այսօր ընդհանուր առմամբ գտնվել է 802 զոհվածի աճյուն։ Անհետ կորածների և ադրբեջանական գերության մեջ հայտնված անձանց թեմայի շուրջ այսօր Արամ Աբրահամյանը զրուցել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ։ Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ, որը գտնվում է Ստեփանակերտում։ Արտակ, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Այո, բարև ձեզ։ Արտակ, սկսենք գերիների հարցից, կարծես թե այդ հարցը մեռյալ կետից շարժվել է, հայկական կողմին փոխանցվել են մի քանի հոգի, որոնք, որքան հասկանում եմ, տարեց մարդիկ են և առողջական խնդիրներ ունեն։ Կարելի է արձանագրել, որ ինչ-որ բան տեղից շարժվել է։ Այո, իրականում ինչ-որ բան տեղից շարժվել է այն առումով, որ մի քանի հոգի վերադարձվել են տուն, ու 3 հոգի տարեց անձինք, դրանից մի քանի օր առաջ էլ 2 հոգի էլի քաղաքացիական անձինք, որոնք զինադադարից հետո էին պատահաբար ընկել իրենց վերահսկողության ներքո։ Բայց նախքան այդ էլ անտեսանելի կերպով որոշակի շարժ լինում է բանակցությունների ընթացքում, ու առավելապես անհայտ կորածների մասով էլ շոշափելի արդյունքներ, քանի որ հնարավոր էր լինում որոնողական աշխատանքներ կատարել և մարմինները հանել զոհվածների, բայց անկեղծ ասած տեմպը և արդյունքները բավարար չեն, գողացնող չեն, հաշվի առնելով եղած խնդիրները և հաշվի առնելով, որ այդ խնդիրների մի զգալի մասը ուղղակի սուբյեկտիվ խնդիրներ են, գլխավորապես պայմանավորված Ադրբեջանի ապակառուցողական վարքով։ Ես վստահ չեմ, որ ճիշտ իրավաբանական տերմին եմ եզրեմ օգտագործում, բայց արդյոք այդ մարդկանց, որոնք վերադարձվել են, կարելի է անվանել գերի, նրանք իմ ընկալմամբ, իմ սուբյեկտիվ ընկալմամբ ավելի շուտ պատանդներ են։ Այո, կարող ենք համարել կամ պատանդ, կամ միջազգային իրավունքով քաղաքացիական ներկալված անձինք, բայց այստեղ պետք է տարբերակել 2 կարգավիճակ։ Մի կարգավիճակը պատերազմի ժամանակ իրենց բնակավայրերում, իրենց տներում մնացած քաղաքացիական անձինք են, որոնք ընկել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, նրանք քաղաքացիական ներկալված անձինք են համարվում։ Մյուս կարգավիճակը պատերազմից հետո, այսինքն զինադադարից հետո, իրենց վերահսկողության տակ ընկած անձինք են, որոնց պետք է համարել բռնի անհետացած անձինք։ Ու երկուսն էլ միջազգային կոնվենցիաներով կարգավորվող կարգավիճակներ են։ Ու այս կարգավիճակներում նրանք պետք է անմիջապես ուղղակի վերադարձվեին հայրենիք։ Եվ ավելին ասեմ, երբ դա նշանակում է, որ նույնիսկ որ 2 կամ մի քանի օր առաջ վերադարձվել են, սա արդեն բավականին ուշ է, ու որևէ բարի կամքի դրսևորում չէ, սա Ադրբեջանի պարտավորությունն է, և ավելին, այնտեղ առկա են այլ քաղաքացիական անձինք և քաղաքացիական ներկալված և բռնի անհետացած անձինք, որոնք մի մասը պաշտոնապես հաստատվել են Ադրբեջանի կողմից, որ իրենց ձեռքում գերի են, ընդհանուր կարգավիճակն եմ ասում, կամ պատանդ են, մյուս մասը չեն հաստատվել, ու այստեղ բավականին լուրջ խնդիրներ կա, դրա համար եմ ասում, որ Ադրբեջանի կողմից արհեստականորեն խոչընդոտներ են ստեղծվում։ Այդ, Արտակ, այդ 2 ձեր ասած կարգավիճակները ինչ-որ ներբություններ ունեն, թե նրանք հավասարապես պետք է անհապաղ վերադարձվեն հայկական կողմին։ Չէ, նրանք երկուսն էլ անհապաղ պետք է վերադարձվեն։
որևէ հատուկ առանձնահատկություն չկա եւ երկուսն էլ ամբողջությամբ պաշտպանված են կամ պաշտպանված պետք է լինեն միջազգային իրավունքով։ Սակայն ցավոք սրտի մենք դեպքեր ունենք եւ սպանությունների տեսանյութերով երևացող մի մասը հավանաբար տեսել եք, այդ թվում գլխատման դեպքեր եւ խոշտանգումների եւ նաեւ դեպքեր կան հենց պատանդության կամ գերության մեջ գտնվելու ընթացքում սպանության, այսինքն ադրբեջանական բանտում գտնվելու, ինչի համար արդեն հիմքեր կան պնդումներ կատարելու, բայց դեռևս վերջնական երբ պաշտոնական փորձակնության արդյունքները լինեն, ավելի հստակ կարող ենք ասել։ Որտեղից եք դուք տեղեկատվություն հավաքում, ձեր ասած տեղեկատվությունը, օրինակ, եւ ընդհանրապես գերիների մասին, եւ ինչ կառույցներ են պաշտոնապես ազգային կամ միջազգային կառույցներ են դրանով զբաղվում։ Ես տեղեկությունները հավաքում եմ բոլոր հնարավոր աղբյուրներից, առաջին հերթին հարազատներից, քաղաքացիականների մասով նաև համայնքների ղեկավարներից, որպեսզի հասկանանք, թե որ համայնքում ովքեր են մնացել, ու մասով ինչ տեղեկություններ կան։ Պատկան մարմիններից, առաջին հերթին պաշտպանության նախարարության գերիների եւ անհայտ կորածների հանձնաժողովից եւ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության, իհարկե Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի այդ բարձր համագործակցություն ունենք, ամենօրյա ներդաշնակ աշխատանք ու պարբերաբար իրար փոխանցում ենք տվյալներ, ինչ մենք ունենք, եւ հատկապես որոնողական աշխատանքների վերաբերյալ տվյալները ստանում եմ նաեւ փրկարարծառայությունից Արցախի, պաշտպանության նախարարությունից եւ Կարմիր Խաչից։ Նույնպես Կարմիր Խաչի հետ էլ պարբերաբար տվյալների փոխանակում ենք անում, իհարկե այնքանով, որքանով Կարմիր Խաչը կարողանում է տալ, քանի որ որոշ տեղեկություններ կոնֆիդենցիալ են ու Կարմիր Խաչը հարազատներին է ասում կամ պաշտպանության նախարարության հանձնաժողով։ Եվ ըստ կարիքի նաեւ ռուսական կողմի հետ էլ որոշակի տվյալների փոխանակում է լինում։ Սակայն պետք է հաշվի առնել, որ մարդու իրավունքների պաշտպանը եւ անձամբ ես եւ մեր լիազորությունների շրջանակներում նկատի ունեմ եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում եւ անձնապես մենք որքանով կարողանում ենք մեր կարողությունների հնարավորությունների սահմաններում աջակցում ենք պետական մարմիններին։ Հիմնականում տվյալների հավաքագրման, մշակման, վերլուծության առումով պարբերաբար տալիս ենք տվյալներ, ցուցակներ, որը բավականին օգնում է պատկան մարմիններին, բայց պետական լիազոր մարմինները այլ են, գործադիր իշխանությունն է, որ պարտավոր է այս հարցերով ամբողջությամբ արդյունավետորեն եւ հնարավորինս արագ զբաղվել։ Ձեր տվյալներով, Արտակ, քանի հոգու մասին է խոսքը, մի քանի տասնյակ եւ ավելի ճշգրիտ թիվ հնարավոր չի ասել կամ դուք չգիտեք։ Գերիների մասով եք ասում։ Այո։ Ես կարող եմ իմ ենթադրությունը ասել մեր վերլուծության հիման վրա, բայց ես թիվ չէի ցանկանա նշել։ Մի անգամ հրապարակավ նշել եմ թիվ շուրջ 60 հոգի ռազմագերի միայն տեսանյութերի միայն բաց աղբյուրներում հասանելի տեսանյութերի վերլուծության հիման վրա ենք առանձնացրել 60-ից նույնիսկ ավելի։ Սա միայն մենք, դա չի նշանակում, որ այլ մարմիններ կամ իրավապաշտպան կառույցներ չեն կարող ավելին գտնել ուղղակի բաց աղբյուրների հիման վրա։ Դրանից բացի առկա են բազմաթիվ այլ հիմնավոր ապացույցներ այլ անձանց գերի լինելու մասով։ Ես չեմ ցանկանա սրանց հիման վրա առանձին թիվ նշել։ Իհարկե նաև քաղաքացիականների մասով, քաղաքացիականների մասով ընդ որում որևէ հարց չպետք է լինի, այսինքն նրանք այսպես թե այնպես պետք է ողջ լինեն, քանի որ որևէ մարտական գործողությունների չեն մասնակցում, նրանք կոմբատանտ չեն։ Հետևաբար մենք նշել ենք որոշակի թիվ, ես նշել եմ հրապարակավ, այն ժամանակ 40 եմ նշել, թիվը ավելին է, նույնիսկ 50-ից ավելի է ընդհանուր առմամբ քաղաքացիական անձինք, որոնք Ադրբեջանի վերահսկողության տակ են ընկել, մի քանի օկի, ինչպես նշեցի, վերադարձվել են
մի քանիսի մարմիններն են վերադարձվել կամ մեր փրկարարության աշխատակիցներն են գտել որոնողական աշխատանքների ժամանակ, մի քանի հոգու մասով տեսանյութեր են առկա, գիտենք, որ սպանվել են, սակայն բավականին շատ դեպքերով անհայտ կորած են քաղաքացիական անձինք, նրանց ճակատագրերը պարզ չեն, և մի մասի պարագայում, փոքրամասնության պարագայում Ադրբեջանը պաշտոնապես հաստատել է, որ իրենց մոտ գերի են։ Այսինքն իրականում նրանք, ովքեր անհայտ կորած են, նրանք էլ պետք է գերի լինեն ու վերադարձվեն մեզ։ Մի անգամ ադրբեջանական կողմը մի քանի օր առաջ հայտարարել է, որ պատրաստ է բոլորը բոլորի հետ սկզբունքին։ Ձեր տպավորությամբ արդյոք այդ սկզբունքը ընդունելի է հայկական կողմի համար, և եթե այո, ապա ինչու է այնուամենայնիվ այդ գործընթացը այդքան դանդաղում։ Ես չեմ կարող վերջնական գնահատական տալ, քանի որ քաղաքական ղեկավարությունն է բանակցում սկզբունքների առումով, բայց ես կարող եմ ասել, որ իմ տպավորությամբ գործընթացի դանդաղման գլխավոր պատճառը այն է, որ Ադրբեջանը իրականում թաքցնում է իրական թիվը և ինքնությունը մեր և ռազմագերիների և քաղաքացիական անձած։ Եվ նրանք, երբ ասում են բոլորը բոլորի դիմաց, նկատի ունեմ պաշտոնապես իրենց կողմից հաստատված բոլորը։ Բայց իրականությունն այն է, որ դրանից ավելին կան այլ գերիներ նույնպես, և ռազմագերիներ և քաղաքացիական անձինք։ Եվ Ադրբեջանը պարտավոր է բոլորը ասելով նկատի ունենալ իրական բոլորը, որոնք իրենց վերահսկողության տակ են գտնվում, և իրենց բանտերում, և միգուցե զորամասերում կամ կոնկրետ զինծառայողների վերահսկողության տակ, եթե կան։ Հետևաբար այստեղ Ադրբեջանը պետք է իր պարտավորությունները կատարի, այնապես կստացվի, որ մեր հայազգի և զինծառայողները և քաղաքացիական անձինք, որոնք պաշտոնապես հաստատված են Ադրբեջանի կողմից, վերադարձվելու են տուն և այնտեղ մնալու են այլ գերիներ նույնպես, որոնց ճակատագիրը արդեն արձականի տակ է լինելու։ Դուք պարբերաբար հանդիպումներ եք ունենում տարբեր կառույցների, նաև միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ, մենք ստանում ենք շատ սուղ, շատ աղոտ, ուրեմն, տեղեկատվություն ձեր հանդիպումների մասին։ Այնուամենայնիվ, այդ հանդիպումները օգնում են բոլոր նշված հարցերը առաջ տանելու։ Իրականում այնքանով, որքանով կարողանում եմ, հարցը բարձրացնում եմ տարբեր ատյաններում, իհարկե պետական մարմինների հետ ավելի արդյունավետ է ստացվում աշխատանքը, միջազգային կառույցների հետ շատ ավելի դժվար, քանի որ շատերը խուսափում են մեզ հետ հանդիպումներից, նաև չճանաչվածության պայմանավորված, բայց տարբեր շրջանակների անընդհատ ես էլ, Հայաստանի Հանրապետության իմ գործընկերն էլ նամակներ ենք ուղարկում, զեկույցներ ենք ուղարկում, լինում է այստեղ կամ հեռակա զանգով քննարկումներ ունենում ենք տարբեր իրավապաշտպան կազմակերպությունների հետ, որոշակի աջակցություն ստացվում է, բայց անկեղծորեն ասեմ, որ ես տպավորություն ունեմ Ադրբեջանի հետ պետք է շատ կոշտ խոսել և կոշտ միջոցներ կիրառել, գործնական միջոցներ, ում հետ հանդիպում ենք հիմնականում, օրինակ, պատգամավորներ են, իրավապաշտպան կառույցների ներկայացուցիչներ են, նրանք հիմնականում փափուկ ուժի են տիրապետում, այսինքն ուղղակի հայտարարություններ, նյութեր, զեկույցներ, կոչեր, բայց սա չի աշխատում Ադրբեջանի հետ, դրա համար իմ ակնկալիքն է, որ այն երկրները և այն կառույցները, որոնք իրոք սրտանց մտածում են հումանիտար հարցերի մասին, մտածում են Արցախի բնակչության իրավունքների պաշտպանության մասին, պետք է օր առաջ կիրառեն պատժամիջոցներ, ռեալ պատժամիջոցներ, որոնք կազդեն Ադրբեջանի տնտեսության վրա, քաղաքական հեղինակության վրա կամ անձամբ Ալիևի կամ այլ իշխանավորների գրպանի վրա, օրինակ։ Այդ որոշ չափով ազդեցություն կգործի Ադրբեջանի իշխանությունների
Ընգծված հայատյաց ու ընգծված ապակառուցողական վարքի վրա։ Ինչ կասեք անհատ կորածների մասին, նրանց մոտավոր թիվը եւ նրանց ճակատագիրը։ Կրկին կխուսափեմ հստակ թիվ նշելուց, որովհետեւ ես ամբողջական տեղեկություն չունեմ, չեմ տիրապետում ու պետական լիազոր մարմինը պետք է հստակ թիվ նշի, բայց ասեմ, որ նոյեմբերի 13-ից սկսած ավելի քան 800 մարմին է գտնվել որոնողական աշխատանքների կամ փոխանակման աշխատանքների շնորհիվ, 800 մարմնից փոքրամասնությունը ճանաչելի է եղել, այսինքն հարազատները ճանաչել են, մեծամասնությունը անճանաչելի է եղել, ինչը նշանակում է, որ ԴՆԹ անալիզներով պետք է նույնականացնել նրանց։ Ու այստեղ խնդիր կա, որ շատ անհայտ կորածների հարազատներ ուղղակի սպասում են ԴՆԹ անալիզների պատասխանների եւ իրականում նրանք կգտնեին նրանց հարազատներին, եթե այս անալիզների պատասխանները շատ ավելի արագ ստացվեին։ Այստեղ ես կարծում եմ, որ պետական մարմինները կառավարման խնդիր ունեն, առկա ռեսուրսների կառավարման, աշխատանքի բաժանման, ժամանակի կառավարման եւ այլն եւ այլն, ու պետք է հնարավորինս անել, որ օր առաջ ԴՆԹ անալիզները շատ արագ ներկայացվեն հարազատներին, կազմակերպչական հարցերը լուծվեն, որպեսզի հնարավոր լինի անհայտ կորածների գոնե մի մասի ճակատագիրը արագ պարզաբանել։ Դրանից բացի, իհարկե որոնողական աշխատանքները շարունակվում են, երբեմն ես տեղյակ եմ, որ ադրբեջանական կողմը արհեստական խոչընդոտներ է ստեղծում եւ կոնկրետ տարածքներ թույլ չի տալիս մուտք գործել, օրինակ մինչեւ նոյեմբերի վերջ Հադրութի կողմերը մուտք չեն ունեցել մեր որոնողական խմբերը։ Դեկտեմբերի սկզբից Հադրութի գյուղեր, անտառներ մուտք ունեցել են, վերջին մեկ շաբաթվա ընթացքում Ջրականի կամ նախկին Ջաբրայիլի եւ նաեւ նախկին Ֆիզուլու հատվածներ են մուտք ունեցել ու բավականին մարմիններ այնտեղից հանել են, բայց ես տեղյակ եմ, որ կրկին վերջին օրերին արհեստական խոչընդոտներ են ստեղծվում Ադրբեջանի կողմից։ Այստեղ մեծ խնդիր կա պետական մարմինների կողմից, որ առ այսօր կամ մինչև վերջին օրերը հանրային հաղորդակցության մասով լուրջ խնդիրներ են եղել։ Այսինքն հանրային հաղորդակցությունը պատշաճ կերպով չէր վարվում, ինչի պատճառով տարբեր առասպելներ, տարբեր միտումնավոր կամ ոչ միտումնավոր դաշտ նետված բամբասանքներ են վակումը փակել, ինչը լրացիչ կերպով հարազատների տառապանքներն է խորացրել կամ հարազատները մտածել են, որ անգործության են մատնված պետական լիազոր մարմինները։ Եթե աշխատանք տարվում է, պետական լիազոր մարմինները հնարավորինս թափանցիկ պետք է ներկայացնեն աշխատանքները։ Եթե կան խնդիրներ, նույն մարմինները, գործադիր իշխանությունը պետք է այդ խնդիրները լուծի շատ արագ։ Բայց ես տեսնում եմ, որ ամեն դեպքում ավելի աշխատանք է կատարվում, արդյունքը նաև 800-ից ավելի մարմինների վերադարձն է, քան տեղեկատվական վակումում ենթադրվում էր։ Նաև շատ կարևոր է, որ նույնիսկ ավելի շատ տեղեկատվություն ներկայացվի բուն հարազատներին, քան հանրությանն է ներկայացվում, քանի որ հարազատները ուղիղ շահառու են այս խնդիրները, եւ հարազատներն է որոշ չափով պետք է կարողանան հետադարձ կապը արդյունավետորեն պահել պետական մարմինների հետ։ Կարող է պատահել, որ 21-րդ դարի 3-րդ տասնամյակում այնուամենայնիվ պատերազմից հետո լինի այնպիսի վիճակ, որ մարդիկ շարունակեն անվանվել կամ կոչվել անհետ կորած։ Այ 45 թվականից հետո առ այսօր կա, բայց 45 թվականը եւ 2020 թվականը տեխնոլոգիաների, չգիտեմ, ԴՆԹ-ների ձեր ասած եւ մնացած առումով շատ ավելի մեծ տարբերություն ունի։ Կարող է պատահել, որ ինչ որ անհայտ բաներ այնուամենայնիվ շարունակեն մնալ մեզ համար։ Ցավոք սրտի, այո, եւ տեսնում ենք, որ պատահում է։ Երբ
մեկ դար առաջ Հովհանես Թումանյանը ասում էր, որ հազարամյակներ են անցել և մարդակեր մարդը դարձել է գազան մարդ, հա, ձևակերպում հստակ չեմ հիշում, հիմա կարող ենք ասել, որ այո 21-րդ դարում դա էլ կարող է պատահել, ու դրա գլխավոր պատճառը կրկին մարդն է, առաջին հերթին մարդու գազանային ընկալումները, մարդու անմարդկային ընկալումներն ու վերաբերմունքը, երկրորդը իհարկե մարդկային գործոններ կան կառավարման տեսանկյունից, բայց գլխավորապես անհետ կորած մնալու խնդիրը ու պատճառը լինելու է Ադրբեջանում, որովհետև առաջին հերթին պատճառն այն է, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող վայրերում են մարդիկ կամ մարմինները մնալու, հետ, ու իրենցից կախված շատ բան կա։ Եվ եթե իրենք ամբողջական մուտք չտան մեր որոնողական խմբերին, այստեղ խնդիր կա։ Երկրորդը, ադրբեջանական կողմը օրինակ, մենք տեղեկություններ ունենք, որ տարբեր հատվածներում զանգվածային գերեզմաններ է օգտագործել, գոնե մի քանի հոգու կամ տասնյակ անձանց մարմիններ թաղել են զանգվածայինորեն, բնականաբար իրենք պետք է տեղեկությունները լրացուցիչ կերպով ներկայացնեն, բայց այո, ինչպես նշեցի, կառավարման խնդիրն էլ կա, որ պետական մարմինները, որոնցից ինչ-որ մի բան կախված է, պետք է առավելագույնը կատարեն, նույն ԴՆԹ մասով, նույն տեխնոլոգիաների միջոցով տվյալների հավաքագրում, դա կլինի հեռախոսների, դա կլինի հեռախոսների միջոցով, թե կլինի, չգիտեմ, այլ տեխնոլոգիական միջոցներով, պետք է առավելագույն տվյալները հավաքագրել, հետախուզական, այսպես ասեմ, աշխատանքը կատարել, որպեսի հնարավոր լինի լրացուցիչ կյանքեր փրկել կամ գոնե անհետ կորածների ճակատագրերը պարզաբանել։ Եվ հաջորդը, միջազգային հանրությունից է շատ բան կախված, որ իրենց պարտավորությունները կատարեն, իրենց ունեցած մեխանիզմները, ներառյալ մշտադիտարկման մեխանիզմները կիրառեն արդյունավետորեն և ստիպեն Ադրբեջանին, որ մինչև վերջին անհետ կորածը ներկայացվի մեզ, որովհետև իրենք ունեն ուղիղ պարտավորություն ճակատագրերը պարզաբանելու, կրկին նշեմ, որովհետև իրենց վերահսկողության տակ են մեր քաղաքացիները կամ նրանց մարմինները։ Հրադադարը կնքվել է ավելի քան մեկ ամիս առաջ, սակայն Արցախի պաշտպանության բանակը շարունակում է զոհվածների ցուցակներ հրապարակել, երեք էլ հերթականներ, մի կողմից դա սարսափելի ստրես է եւ հարազատների եւ ցանկացած հայ մարդու համար, դա դեպրեսիայի աղբյուր է, այսպես ասենք, եւ մյուս կողմից ինչ որ բան պարզաբանվում է նույն հարազատների համար, այսինքն ստեղ ինչ որ երկվություն կա, որքան է դա շարունակվելու։ Կյանքը եւ հատկապես պատերազմը լի է երկվություններով, ցավոք սրտի, բայց պետք է հասկանանք, թե որն է ավելի արդյունավետ, լռությունը, թե ճիշտ է շատ թափանցիկությունը։ Կարծում եմ ամեն դեպքում պաշտպանության բանակը պետք է անընդհատ թարմացնի տվյալները և պահի հնարավորինս թափանցիկ հաղորդակցություն հանրության հետ։ Այնքան ժամանակ, քանի դեռ անհետ կորածների ճակատագրերը պարզաբանվում են և որոնողական աշխատանքները շարունակվում են, կարծում եմ պաշտպանության բանակը պետք է այս թարմացումները կատարի։ Առավել ևս, որ հանրության մեծ հետաքրքրություն ու պահանջ կա այս գործընթացի հանդեպ, դրա համար եմ ասում, որ հանրային հաղորդակցությունը պետք է շարունակվի։ Եվ հաշվի առեք, որ առ այսօր հարյուրավոր մարմիններ ԴՆԹ անալիզներով նույնականացվում են, ու հավանաբար նաև այս ցանկերի մեջ, որ պաշտպանության բանակը հրապարակում է, ներառված է նաև այդպիսի դեպքերը։ Դրա համար այո, ցավալի է նաև
մարդկանց կյանքերը հաշվել թվով կամ վիճակագրությամբ, բայց սա իրականությունն է, որին մենք առերեսվել ենք, ցավալի իրականությունն է, որը բոլորիս համար ու հատկապես զոհվածների հարազատների համար մեծ տառապանք է։ Բայց մյուս կողմից մենք պետք է լինենք բոլորի կողքին, մյուս կողմից բացի վիճակագրությունից զոհվածների հարազատները պետք է զգան, որ պետության և հասարակության հատուկ ուշադրության ու հոգացության ներքո է։ Վերջին հարցը, մենք վերջին անգամ ձեզ հետ զրուցել ենք պատերազմի ժամանակ նոյեմբերի 2-ին և թեման պատերազմի հանցագործություններն էին։ Այդ թեման, կարծում եմ, հիմա էլ է արդիական, ավելի քան արդիական է, ինչ է արվում այդ ուղղությամբ։ Շարունակում ենք մեր փաստաբավ առաքելությունը։ Լրացուցիչ զեկույցներ այս ընթացքում պատրաստել ենք և ինքնուրույն և Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ։ Առաջկայում լրացուցիչ մի քանի այլ զեկույցներ էլ պատրաստելու և վերջնականացնելու և հրապարակելու ենք։ Բացի զեկույցներ պատրաստելուց, իհարկե զեկույցները նաև ներկայացնում ենք տարբեր միջազգային կառույցների և որոշում կայացնողների և տարբեր խմբեր և Հայաստանի ու Արցախի Հանրապետության գործադիր իշխանությունը և խորհրդարանները և նաև լոբիստական տարբեր խմբեր մեր զեկույցները կիրառում են իրենց աշխատանքներում։ Բայց ցավոք սրտի ասեմ, ես բավականին մեծ հիասթափություն եմ ապրել պատերազմի ընթացքում և հատկապես պատերազմից հետո, որովհետև տեսել եմ, որ մարդու իրավունքների արժեհամակարգը, որը միջազգային հանրությունը անընդհատ ծածանում է որպես դրոշակ, այսպես ասեմ, իրականում որպես շղարշ է կիրառվում, և քաղաքական որոշումների հետևում, թեև ես հասկանում եմ ռեալ պոլիտիկի տրամաբանության մեջ, բայց այդ որոշումների հետևում միայն քաղաքական շահեր են։ Եվ մարդու իրավունքները, հումանիտար հարցերը էական նշանակություն չունեն, առավել ևս, եթե տվյալ պետությունների, քաղաքացիների իրավունքների ու ազատությունների կամ կարիքներին չի վերաբերում։ Եվ միջազգային հարաբերություններում պարզապես մարդու իրավունքները լավագույն ցանկություններ են կամ քաղաքական շղարշ է։ Ամեն դեպքում, նույնիսկ այս պարագայում մենք մեր աշխատանքը շարունակում ենք, մենք կարևորում ենք փաստահավաք առաքելությունը, մենք գիտենք, որ կան նաև սրտացավ մարդիկ, որոնք ազդեցություն ունեն որոշումների կայացման գործընթացում, և ես անձամբ պարտավոր եմ բոլոր հնարավորությունները օգտագործել մեկ անգամ փրկելու, մեկ ճակատագիր անգամ փրկելու համար պետք է քրտնաջան աշխատենք։ Շնորհակալություն, Արտակ, ձեր ժամանակի համար։ Ձեզ նույնպես, Սարամ ջան։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով, Skype-ով ես զրուցում էի Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ, որը գտնվում է Ստեփանակերտում։ Էջմիածնի զորակոչված ու անհետ կորած համարվող զինծառայողների հարազատները ավելի քան 50 օր իրենց տղաներից լուր չունեն։ Նրանք պնդում են, որ այս ընթացքում ղեկավար մարմիններից որևէ հստակ տեղեկություն չեն ստացել։ Այսօր ևս հարազատները բողոքի ակցիա են իրականացրել Էջմիածնի զորամասերից մեկի մերձակայքում։ Կեսօրին ակցիայի մասնակիցների և գնդի հրամանատարի միջև վիճաբանություն է սկսվել։ Ծնողները կոտրել են ապակիներ, շտաբի պաշարումը դադարեցնելու համար անհետ կորած զինծառայողի մայր Անահիտ Ադոյանին ներս են հրավիրել։ Վերջինս ռազմական ոստիկանության վարչության պետ Աշոտ Զաքարյանի հետ մոտ 1 ժամ բանակցելուց հետո հայտարարել է, որ կտրուկ գործողությունները դադարեցնում են, բայց չեն հեռանալու։ Ուշ երեկոյան հորիզոնի հետ ունեցած հեռախոսազրույցում Անահիտ Ադոյանը տեղեկացրել է, որ զորամասի տարածքում ակցիան դադարեցրել են և ռազմական ոստիկանության ներկայացուցիչի խոստման համաձայն կսպասեն պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում գլխավոր շտաբի պետ Տոնիկ Գասպարյանի հետ հանդիպմանը։
Այժմ հերթական դադարն է մեր եթերում։ Արցախի նախագահ Հարայք Հարությունյան այսօր ընդունել է Ռուսաստանի աշտակարգ իրավիճակների նախարարության օպերատիվ խմբի ղեկավար Իգոր Կոստորովսկուն, կողմերը քննարկել են ականաձերծման ենթակառուցվածքների վերականգնման, ինչպես նաև անօթևան մնացած բնակիչներին կացարաններով ապահովելու վերաբերյալ հարցեր։ Հանդիպմանը մասնակցել են Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը, պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ Բորիս Դավիդովը։ Լեռնային Ղարաբաղում օպերատիվ իրավիճակի վերաբերյալ նոր թեգությունները հաղորդել Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Կոնաշենկովը, նա նշել է, որ շփման գծի ողջ երկայնքով պահպանվում է հրադադարը։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահները իրականացնում են շուրջօրյա մոնիտորինգ և կրակի դադարեցման ռեժիմի հսկողության դիտորդական 23 կետերում։ Կրակի դադարեցման ռեժիմը պահպանվում է շփման գծի ողջ երկայնքով։ Մեկ օրվա ընթացքում Հայաստանից վերադարձել է ևս 569 մարդ։ Խաղաղապահ առաքելության իրականացման ընթացքում ապահովել է ավելի քան 37,000 փախստականի անվտանգ վերադարձը։ Խաղաղապահ ուժերի աջակցությամբ Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողություններից ուժած շրջաններում ենթակառուցվածքների կենսական նշանակության օբյեկտների վերականգնումը։ Խաղաղապահ ուժերի աջակցությամբ Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողությունների ուժած շրջաններում վերականգնվել է ենթակառուցվածքների կենսական նշանակության օբյեկտներ։ Վերականգնվել է 16 կիլոմետր երկարությամբ էլեկտրահաղորդման լար 48 սյուն, 31 էլեկտրակայան։ Նոյեմբերին Երակոմ համաձայնագիրը ոչ բոլոր հարցերին է տվել լիարժեք պատասխաններ։ Դեկտեմբերի 3-ին Մինսկի խմբի համանախագահները հայտարարել էին, թե անհրաժեշտ է հակամարտության կարգավորման մնացած խնդիրները ևս լուծել։ Արդյոք կպահպանվի Մինսկի խմբի ձևաչափը, ինչպես և երբ պետք է լուծվի Արցախի կարգավիճակի հարցը։ Այս հարցերի շուրջ այսօր քննարկում էր կազմակերպվել Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Էդվարդ Նալբանդյանի, Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինիև, ռուս դիվանագետ Վլադիմիր Կազիմիրովի հետ։ Քննարկման ժամանակ նաև զուգահեռներ են անցկացվել Արցախյան առաջին պատերազմի հետ։ Սեպտեմբերի 27-ին Բաքուն հենց իր կողմից շփման գծի ամբողջ երկայնքով սկսած պատերազմը փորձեց ներկայացնել որպես հակահարցակում հայկական ուժերի կողմից, բայց դա իրոք ծիծաղելի է։ Հակահարցակում լինում է այն դեպքում, երբ կա հարցակում։ Հիշենք, որ սեպտեմբերի 27-ը Կիրակի էր, պատերազմը սկսվեց առավոտյան ժամը 6-ին։ Չեմ ուզում զուգահեռներ անցկացնել, որովհետև մասշտաբներն են տարբեր, այդուհանդերձ 1941 թվականի հունիսի 22-ը նույնպես Կիրակի էր, դա ևս ինչ-որ բանի մասին էր խոսում, ինչ-որ մեկը աշխատել է այն ուղղությամբ, թե երբ կոնկրետ սկսի այդ չակերտավոր հակահարցակումը։ Իհարկե սկսել են Կիրակի առավոտյան, որպեսի հակառակորդը չհասցնի կազմակերպել։ Նշանակում է, ենթադրելու կարիք չկա, թե ով է սկսել այդ հարցակումը։ Երակոմ համաձայնագրում չկա ամենագլխավորը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, թեև Ռուսաստանի ղեկավարության հետագա հայտարարություններում ասվեց, որ հարցը մնացել է բաց և այն պետք է քննարկվի հետագայում։ Բանակցային փաստաթղթերում, որոնք քննարկվել են մադրիդյան սկզբունքներով Կազանում, դրան հաջորդած բանակցային գործընթացում Արցախի միջանկյալ կարգավիճակի հարցն է, որքանով համանախագահները կկարողանան շարունակել բանակցությունները այս միջանկյալ կարգավիճակի շուրջ, ինչ է սպասվում Լեռնային Ղարաբաղին, ով է այն ղեկավարելու, որովհետև բոլոր բանակցային փաստաթղթերում եղել են այն դրույթները, որ միջանկյալ կարգավիճակի դեպքում Արցախում կձևավորվեն իշխանության բոլոր ճյուղերը՝ դատական, գործադիր, օրենսդիր, ուժային համակարգերը, թիմ կառույցներ։ Արցախը հնարավորություն կունենա արտաքին հարաբերություններ կառուցել, իրավունք կունենա մասնակցել միջազգային կառույցների աշխատանքին, եթե այդ միջանկյալ կարգավիճակը չխոչընդոտի, կստանա ուղղակի միջազգային ֆինանսական ներդրումներ և հասանելիություն դեպի արտաքին շուկաներ և ամենակարևոր հարցն այդ միջանկյալ կարգավիճակի դեպքում անվտանգության ապահովման հարցն է։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի նախագահի կողմից արդեն երկրորդ անգամ արված հայտարարությունը Երևանի, Զանգեզուրի, Սևանի ադրբեջանական պատմական տարածքներ լինելու մասին մտքերը հանգիստ չեն տալիս նրան։ Կարող է արդյոք Իլհամ Ալիևը չգիտակցել այդ հայտարարությունների պրովոկացիոն բնույթը։ Իհարկե ոչ, նա փորձում է այսօր իր հաղթանակի և շքերթի ֆոնին առաջ քաշել իր հերթական պահանջները։ Չեմ կարծում, թե դրանք իրատեսական են։ Ամեն դեպքում դրանք շովինիստական են ու հակահայ տրամադրություններ են պահպանում Ադրբեջանը։
Ադրբեջանում։ Ով է պատասխանատվություն կրում Ենվեր Փաշայի մասին հայտարարությունների համար։ Ով է պատասխանատու Բաքվում Նուրի Փաշայի համազգեստով քայլերտ անցկացնելու մասին հայտարարություններին։ Դրանից հետո կարելի է լրջորեն քննարկել Ադրբեջանի ղեկավարությամբ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգ բնակության մասին։ Ինչ է ասում Ալիևն այս պատերազմով, այն որ պատերազմը ապացուցեց, այսօր միջազգային իրավունքը չի գործում։ Այսօր կարևոր է ուժի իրավունքը, ոչ թե իրավունքի ուժը։ Սա շատ լուրջ նախազգուշական նշանակություն ունի։ BBC-ն նոր ապացույցներ է ներկայացրել Արցախում պատերազմական գործողություններում սիրացի վարձկանների մասնակցության մասին։ Լրատվամիջոցը գրում է, որ մինչ Ադրբեջանն ու Թուրքիան հերքում են վարձկանների մասնակցությունը, 4 վարձկաններ իրենց պատմությունն են պատմում։ Ըստ այդմ, դեռ օգոստոսին Սիրիայի հյուսիսում լուրեր են տարածվել, թե արտերկրում գործ կա, որը լավ վարձատրվում է։ Համաձայն դրանց պետք է ուղղակի հսկողություն իրականացվի Ադրբեջանի հսկի ճանցագրային կետերում, մոտավորապես խաղապահների նման։ Այդ կերպ 1500-ից 2000 մարդ հավաքագրվեց, բայց ծառայությունը այն չեղավ, ինչ խոստացել էին։ Վարձկաններին, որոնց մեծ մասը մարտական փորձ չի ունեցել, իրենց կամքին հակառակ մարտադաշտ են ուղարկել և ստիպել կռվել։ BBC-ի տվյալներով վարձկաններին կենտրոնացրել են հարավային ուղղության վրա, իրանական սահմանի մոտ, որտեղ երկու կողմերի կորուստները ամենաշատն են եղել։ Վարձկանները պատմել են, որ իրենք ուժեղ կրակահերթի տակ են եղել, իսկ օրեր անց նաև բարոյապես շատ վատ վիճակում։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այսօր այցելել է ազգային ժողով, հանդիպում է ունեցել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ։ Նախագահ Սարգսյանը առողջություն է մաղթել ազգային ժողովի նախագահին, կրկին խստորեն դատապարտելով նրա նկատմամբ կատարվածը։ Նախագահը համոզմունք է հայտնել, որ հատկապես մեր երկրի և ժողովրդի համար այս բարդ իրավիճակում գերիշխող պետք է լինեն բարձր պատասխանատվությունն ու զսպվածությունը, բացառվեն անհանդուրժողականության և բռնության կոչերն ու գործ ծողությունները։ Սարգսյանն ու Միրզոյանը մտքեր են փոխանակել երկրում ստեղծված իրավիճակի շուրջ, խոսել են հանգուցալուծման ճանապարհների մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր հուժերն ու նրանց սատարող քաղաքացիներ այսօր անհնազանդության ակցիաներ են իրականացրել մայրաքաղաքի տարբեր հատվածներում։ Հետո հավաքվել են Ֆրանսիայի հրապարակում։ Ակցիայի մասնակիցները փակել են խաչմերուկը, կոչ են արել մյուս քաղաքացիներին միանալ իրենց։ Հարկադրանքի միջոցներ կիրառելուց առաջ ոստիկանները մի քանի անգամ ակտիվիստներին կոչ են արել ազատել ճանապարհը, չխոչընդոտել երթևեկությունը։ Պահանջի չի կատարվել, բողոքի ակցիայի մասնակիցներից 37 անձ բերման է ենթարկվել։ Կարճ ժամանակ անց ակցիայի մասնակիցները կրկին փակել են ճանապարհը։ Նրանք շարունակել են պնդել, որ իրենց պայքարը իշխանության համար չէ։ Այս անգամ էլ ոստիկանները հորդորել են հավաքը իրականացնել մայթերին և չսահմանափակել մյուս քաղաքացիների ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Ֆրանսիայի հրապարակից 2 քաղաքացի տեղափոխվել է Հերացի Տիվ 1 հիվանդանոց, մեկի մոտ առկա է գանգուղեղային վնասվածք, մյուս քաղաքացին ոստիկանության աշխատակից է, ունի վերին վերջույթի վնասվածք։ Ավելի ուշ ակցիայի մասնակիցները սկսել են երթը Մաշտոցի պողոտայով և Ամիրյան փողոցով դեպի կառավարության շենք, այնտեղ վանկարկումներից և իրենց միանալու կոչերից հետո շարունակել են երթը փոքր կենտրոնի փողոցներով։ Ակցիայի կազմակերպիչները նշել են, որ իրենց պայքարը պետք է շարունակվի։ Իրար հետ միջև վերջ տանելու ենք մեր պայքարը և ունենալու ենք մեր բոլորի երազած Հայաստանը։
Այսօր Շիրակի մարզի մի շարք գյուղերի բնակիչներ հակցիա են անցկացրել ի պաշտպանություն վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նրանք ընդառաջելով ոստիկանության հորդորներին չեն փակել Գյումրի Երևան մայրուղին։ Ցուցարարները վանկարկումներով իրենց աջակցությունն են հայտնել վարչապետին, քննադատել են ընդդիմադիր ուժերին վարչապետի հրաժարականի պահանջով բողոքի հանրահավաքներ անցկացնելու և սպառնալիքի լեզվով հայտարարություններ հնչեցնելու համար։ Ակցիային մասնակցել են գյուղապետեր, պատերազմի մասնակից կամավորականներ, հերթափոխի մեկնող պայմանագրային զինծառայողներ։ Ելել են ոտքի, մեր հոգևորականներից սկսած, մեր նկարիչներից, մեր ռեժիսորներից, մեր դերասաններից, ուր են մեր դերասանները, ուր են մեր ռեժիսորները, պատերազմի դաշտն են եղել, չեն եղել, ով են եղել ընդեղ, ով են եղել, իրանք իրավունք չունեն խոսալու, սկսած հոգևորականներից, ես հայ առաքելական, եկեղեցու զավակ եմ, հավատացյալ եմ այսին։ Թողեշ մեկը չխոսան, իրավունք չունեն խոսալ։ Ընդունում ենք Նիկոլ Փաշինյանի 6-ամսյա ծրագիրը, դրանից հետո եթե մեզ չգոհացրես Նիկոլ Փաշինյանը, քաղաքագրություն անձանցով չի ղեկավարում, հայրենասիրություն, գաղափարախոսություն, եթե չբավականացրես մեզ Նիկոլ Փաշինյանի ծրագիրը ու իր ապագայի հեռանկարը, մենք կպահանջենք Նիկոլ Փաշինյանի հրաժարական, բայց հիմա մենք մեր կադրության մենակ տենում ենք ելքը, փրկությունը Փաշինյանի մեջ։ Չնայած պատերազմի դժվարություններին, Հայաստանի սահմանամերձ և հեռավոր գյուղերում շարունակվում են տնաշինական ծրագրերը, մանրամասները մեր վերջին տեսանյութում։ Երեխաները ծնվել են այստեղ, այս սենյակում մեծացել են։ Բետոնացած հատակ առանց կոմունալ հարմարությունների կիսակառույց, Արցախյան առաջին պատերազմի պատճառով 90-ականներին լուրջ խնդիրներ ձեռք բերած տանտերը Արտաշեսը փորձել է կիսակառույցը քարելի արժեք տան վերածել, փորձերը չեն հաջողվել, բայց հայրենի լորգյուղը չեն լքել, ընտանիքն ամռանը շինարարություն սկսեց, Վիվասել MTS-ի և Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի բնակարանաշինության ծրագրում են ընդգրկվել, հիմա արդեն շեն տուն ունեն։ Թեթև բաներ ա մնում, ոչինչ, դա էլ հուսանք լավ կլինի տղաս դիրքերում այժմ, պատերազմի առաջին օրերից, կիշնի ու ամեն ինչ իրատեղը կընկնի, հուսանք, որ մեր երկրում էլ ամեն ինչ լավ կլինի։ Վիրուսն ու պատերազմը խնդիրներ առաջացրել են, բայց ծրագրվածը չեն չեղարկել։ Աջակիցները Վիվասել MTS-ն ու Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնը դա թույլ չեն տվել։ Նախկինում ունեցած մեկի փոխարեն ընտանիքն այժմ լուսավոր ու հարմարավետ 4 սենյականոց տուն ունի, բոլոր հարմարություններով։ Գներեք, որ ժամանակի և հանգամանքների առումով չեմ կարողացել ֆիզիկապես լինել ձեր հետ, բայց ես շատ ուրախ եմ, որ արդեն ունիք ձեր երազանքի տունը։ 25 տարի դիմացաք, համբերեցիք, հույսը չի կորսնցրիք, բայց վերջավորության արդեն ունեք այն տունը։ Դունը միայն ապրելու կամ գիշերելու տեղ չէ, այլ դունը հայրենիքն է։ Իմ խնդրանքս ձեզ, որ շարունակեք աշխատել, շարունակեք տրական մտածել, շարունակեք սիրել ձեր ընտանիքից սկսած գյուղը, տարածքը, հայրենիքը և անպայման ամեն ինչ լավ կլինի։ Վիվասել MTS-ն ու Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնը հիշեցնում են, որ հուլիսյան պատերազմից հետո հնարավորինս ավելացրել են ներդրման չափը։ Տարեսկզբին հայտարարված 37 ընտանիքի փոխարեն ընթացիկ տարում տան հետ կապված կառուցման կամ վերանորոգման խնդիրները կհաղթարի 96 ընտանիք։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Եվ վերջում խոսենք եղանակի մասին։ Գագիկ դեկտեմբեր առայժմ տեղումներով առատ չէ, ինչ է սպասվում առաջիկա օրերին։ Արդյոք մինչև 14-ը առանց տեղումների եղանակ է սպասվում հանրապետության ողջ տարածքում, իհարկե փոփոխական անպամացությունը պահպանվելու է հիմնականում։ 15-ից 16-ը նորից թույլ տեղումներ կլինեն, ձյունը տեղալու միայն լեռնային շրջաներում, նախալեռնային և հովտային գոտիներում նորից տեղումները սպասվում են անձրևի տեսքով, և ամենակարևորը, որ օդի ջերմաստիճանի նվազում առանձնապես չունենք։ Այսօր գիշերը մի փոքր կցրտի, բայց ամսի 15-ից նորից հատկապես գիշերային ժամերին ջերմաստիճանը էականորեն կբարձրանա, նշեմ, որ այն կլիմայական նորմայից բարձր է մոտ 4-ից 6 աստիճանով։ Առաջիկա օրվա ընթացքում Հայաստանի եղանակային պայմանները ձևավորում է անտիցիկլոնային դաշտը, նրա կենտրոնը այսօր գիշերը կհաստատվի հանրապետության տարածքում։ Արբանյակային լուսանկարի վրա տեսնում եք, որ հանրապետությունում արդեն նկատվում է անպամացության աստիճանաբար նոսրացում, այսպիսով վաղը
եւ առաջիկա 2 օրերին հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Անպամատության նոսրացման հետևանքով այսօր գիշերը կցրտի 3-ը համեմատ մոտ 4-6 աստիճանով, բայց ցերեկային ժամերին ջերմաստիճանի առանձնապես փոփոխություն չի կանխատեսվում։ Արցախում սպասվում է առանձնատեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը -2 աստիճան է, ցերեկը 7-8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում տեղումներ չկան, հովտային գոտում գիշերը -2+1 աստիճան է, ցերեկը 5-8 աստիճան տաք է, Նախալեռներում գիշերը -5-8 աստիճան է, ցերեկը 0+3։ Հայոց Ձորի մարզում օրը կանցնի առանձնատեղումների, լեռնային բնակավայրերում գիշերը -8-10 աստիճան է, ցերեկը 0+1, նախալեռնային հատվածներում գիշերը -1-2 աստիճան է, ցերեկը 6-7։ Գեղարքունիքում նույնպես այսօր գիշերը ջերմաստիճանը կնվազի, գիշերային ժամերին ամենուր բացասական ջերմաստիճանը -6-ից մինչև -11 աստիճան ցուրտ է, բայց ցերեկը 0-ից բարձր ջերմաստիճանը +2-+3 աստիճան։ Կոտայքի մարզի լեռնային շրջաներում գիշերը -6-8 աստիճան է, ցերեկը +2-+3, նախալեռներում գիշերը 2-3 աստիճան է, ցերեկը 4-6։ Արարատյան դաշտում օրը կանցնի առանձնատեղումների, վաղ առավոտյան սպասվում է կարճատև մառախուղ։ Արարատի մարզում գիշերը -1-2 աստիճան է, ցերեկը 7-8, Արմավիրի մարզում գիշերային ժամերին 0-2 աստիճան է, ցերեկը 6-7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արագածոտնում տեղումներ չկան, լեռնային շրջաներում գիշերը -10-14 աստիճան է, ցերեկը +1-+4, նախալեռներում գիշերը 0-2 աստիճան է, ցերեկը 7-8 աստիճան տաքություն է սպասվում։ Տավուշում սպասվում է փոփոխական անպամացություն, բայց տեղումներ չունենք, գիշերային ժամերին 0-4 աստիճան է, ցերեկը +2-+6, Լոռիում գիշերը -5-8 աստիճան է, ցերեկը 1-3, տեղումներ չեն սպասվում։ Շիրակում առաջիկա 2-3 օրերին առանձնատեղումների եղանակը կպահպանվի, գիշերը -6-11 աստիճան է, ցերեկը 0-2, Գյումրի հատվածում մինչև +2։ Երևանում սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին մայրաքաղաքում -1-3 աստիճան է, ցերեկը 5-7 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։